հինգ կենցաղային աշխատանք, որոնցով զբաղվել հղիներին կտրականապես արգելվում է։ Տան մաքրությունը կյանքում ամենագլխավորը չէ, ապագա մայրերի մոտ անվերահսկելի ցանկություն է լինում մինչև փոքրիկից ծնվելը տունը կատարելապես փայլեցնելու։ Տնային այս աշխատանքները կատարելիս պետք է հղիներն ուշադրություն դարձնեն նրան, որ որոշակի գործեր ուղղակի վտանգավոր են նրանց համար։ Լոգասենյակի մաքրություն։ Բոլորս էլ գիտենք, որ հնարավոր չէ այս դեպքում խուսափել քիմիական նյութերի գործածումից, որի սուր հոտն ուղղակի հակացուցված է հղիներին։ Առհասարակ հղիները պետք է շարժվեն հետևյալ կարգախոսով, փախչել այն տեղից, որտեղ հաճելի չի բուրում։ Փոշեկուլով մաքրությունը։ Հղիների մեծ մասը բողոքում է մեջքի ցավից, իշիասից, փոշեկուլով մաքրություն անելու պատճառով։ Այն գործողությունները, որոնց ընթացքում դուք կրանում եք, վնասակար են։ Լվացք։ Վաղաժամ ծննդաբերությունների հիմնական պատճառներից մեկը հաճախ լինում է լվացք անելը։ Ծննդաբերությունից հետո դուք դեռ կհասցնեք շատ-շատ լվացք անել, բայց մինչև այդ թող ուրիշներն անեն։ Կրանալիս և զամբյուղի սպիտակեղենը բարձրացնելիս մեջքի լարվածություն է առաջանում։ Ընտանի կենդանիների խնամք։ Այս ընթացքում պետք է խնդրել տան մյուս անդամներին զբաղվել նրանցով, կամ էլ ծայրահեղ դեպքում կրել ձեռնոցներ կեղտի համար նախատեսված արկղի հետ առնչվելիս։ Ծանր իրեր բարձրացնելը։ Երեխայի աճի հետ արդեն իսկ ծանրաբեռնվում է հղիի մեջքը։ Ծանր իրեր բարձրացնելը դրա ցուցիչ անհարկի ծանրաբեռնվածություն է։ Ձեր բժիշկը կասի, մինչև որքան քաշն է թույլատրելի վերցնել։ Առաստաղի և արաքույրների մաքրություն։ Երբեք չի կարելի բարձրանալ սեղանի կամ աթոռի վրա, անգամ լամպ փոխելու նպատակով։ Նմանատիպ աշխատանքներ անելիս հղիները հաճախ են կորցնում ծանրության կենտրոնը, որի պատճառով էլ մեծանում է ընկնելու հավանականությունը։ Ինչ չի կարելի հղիներին։ Հղիությունը երջանիկ ու հետաքրքիր ժամանակաշրջան է, բայց և շատ պատասխանատու։ Ահա 10 արգելքներ, որոնց պետք է ենթարկվի յուրաքանչյուր հղիկին։ Չի կարելի 3 կիլոգրամից ավելի ծանրություն բարձրացնել, հատկապես արգանդի բարձր տոնուս ունեցող հղիներին։ Ծանրությունից որովայնային շրջանի ճնշումը բարձրանում է, որը կարող է հանգեցնել վիժման։ Արգելվում են ռենտգենյան ճառագայթները և ֆլյուրոգրաֆիան, քանի որ առկա է պտղի նյարդային համակարգի խանգարման վտանգ։ Ալկոհոլի և թմրամիջոցների պարբերաբար կիրառումը 10%-ով ավելացնում է թերաճ և 30%-ով մահացած և 60%-ով խեղաթյուրված պտղի լույսաշխարհ գալու հավանականությունը։ Չի կարելի նաև տարվել ակտիվ սպորտով, ինչպես օրինակ ծանր ատլետիկան, լեռնագնացությունը, ձիասպորտը, հեծանվասպորտը։ Փոխարենը ցուցված են լողը, մաքուր օդում քայլելը, հատուկ մարմնամարզությունը։ Խստի վարկելվում են շաքարի փոխարինիչները, քանի որ դրանք պարունակում են քիմիական նյութեր։ Մասնավորապես ցիկլամատն ու սախարինը երեխայի մոտ կարող են առաջացնել քաղցկեղային ուռուցքներ և նյարդային համակարգի խախտումներ։ Չի թույլատրվում սոլյարին և արևիտակ երկար մնալը։ Ուլտրամանուշակագույնը պտղի վրա բացասաբար է ազդում։ Կնոջ օրգանիզմում ավելանում է վերերիկամային և արական հորմոնների արտադրությունը, ինչն էլ հանգեցնում է հղիության բարդությունների կամ դադարեցման, թուլանում է նաև իմունիտետը։ Խորհուրդ չի տրվում նաև զբաղվել վիբրո և հիդրոմերսումներով, որոնց հետևանքով բարձրանում է ճնշումը։ Սաունաներն ու շոգեբաղնիկները նույնպես հակացուցված են, քանի որ ջերմությունից և խոնավությունից լայնանում են արյունատար անոթները, առաջանում է հաճախասրտություն, շնչառական խանգարումներ։ Ցանկացած տեսակի դեղամիջոց օգտագործելուց առաջ պետք է խորհրդակցել բժշկի հետ և ոչ մի դեպքում չզբաղվել ինքնաբուժմամբ։ Եվ վերջապես չպետք է տարվել սուրճով ու թունդ թեյով։ Կոֆեինը թափանցում է պտղի օրգանիզմ և առաջացնում թերզարգացում, նյարդային ու սրտային խանգարումներ։ 5 միջոց օրգանիզմը հղիությանը նախապատրաստելու համար։ Օգտվում եմ թերթեմ մեդսինից։ Հղիությունը բարձ ժամանակահատված է կանանց համար, քանի որ այդ ընթացքում նրանց օրգանիզմը լուրջ փոփոխությունների է ենթարկվում։ Սա է պատճառը, որ մայրանալ ցանկացող կանայք պետք է վստահ լինեն, որ իրենց օրգանիզմը պատրաստ է երեխա լույս աշխարհ բերել։ Գերմանացի գիտնականները ներկայացրել են 5 միջոց օրգանիզմը հղիությանը նախապատրաստելու համար։ Ամրապնդել կոնքի մկանները։
Կոնքի հատակի մկաններն ամրապնդելու համար հարկավոր է կատարել կեգելի վարժությունը, որը ենթադրում է սֆինկտերի մկանների պարբերաբար լարում ու թուլացում։ Այս վարժությունը կօգնի կանանց հետագայում խուսափել մեզի անցանկալի արտահոսքից, ինչը հղիների մոտ բավական հաճախ է տեղի ունենում ազալու կամ փռշտալու դեպքում։ Բացի այդ, այն կօգնի նաև մեղմել կոնքի ցավերը հղիության ընթացքում, սակայն վարժությունը հարկավոր է ճիշտ կատարել, այլապես այն անարդյունավետ կլինի։ Կատարել վարժություններ մեջքի ու որովայնի մկանները մարզելու համար։ Սա կօգնի կանխել մկանների հեռվածումն իրարից, ինչը բավական հաճախ հանդիպող խնդիր է հղիության ընթացքում։ Փորիկի մեծացման հետ մեկտեղ կնոջ որովայնի մկանները կարող են հեռանալ, ինչը մեջքի ստորին հատվածի ցավերի պատճառ կդառնա։ Որոշ վարժություններ, օրինակ կքանստումները, էլ ավելի են նպաստում մկանների հեռանալուն, ուստի մարզվելիս հարկավոր է խորհրդակցել մասնագետի հետ ճիշտ մկանային խմբերը մարզելու համար։ Սովորել ճիշտ շնչել։ Հղիությանը նախապատրաստվելիս հարկավոր է անպայման սովորել նաև ճիշտ շնչել ու հանգստանալ, իսկ այս հարցում կօգնի փորձառու ֆիզիոթերապևտը։ Պարբերաբար ֆիտնես վարժություններ անել։ Այս վարժությունները կօգնեն նվազեցնել սթրեսի հորմոնի, կորտիզոլի մակարդակը, կամրապնդեն մկաններն ու սրտանոթային համակարգը, սակայն հղիության ընթացքում վարժությունները չպետք է ինտենսիվ լինեն, իսկ վազքից առհասարակ խորհուրդ է տրվում հրաժարվել։ Հետևել ճիշտ կեցվածքին։ Սխալ կեցվածքը բացասաբար է ազդում ամբողջ օրգանիզմի վրա, ինչը հանգեցնում է հղիության ընթացքում ցավերի։ Նման խնդիրներից խուսափելու համար հարկավոր է դիմել ֆիզիոթերապևտին, որը կգնահատի վիճակը և կօգնի անդրաժեշտ վարժությունների միջոցով ուղղել կեցվածքը։ 20 խորուրդ հղիներին ներկայացնում է Առաքսո բլոգը։ Ամենագլխավորը հղին հիվանդ չէ։ Սուտ է այն միֆը, թե հղին պետք է ուտի երկու հոգու համար։ Հղիկինը ուտում է ինքն իր համար, վիտամիններ, կալցիում, յոդ ընդունում է միայն իր համար, իսկ բալիկը մայրիկի օրգանիզմից վերցնում է այն ամենը, ինչ իրեն անհրաժեշտ է։ Մի սպասեք, որ եթե դուք հղի եք, ապա հնդկական ֆիլմերի նման ձեր ուշքը պետք է գնա կամ սիրտը խառնի։ Իրականում այդ սիմպտոմները ոչ բոլորն են ունենում, ու հաստատ սիրտ խառնելու մեջ լավ բան չկա։ Մի լսեք մեծ սերնդե այն մտածմունք խորուրդը, որ երեխայի ուզի սոնոգրաֆիան վնաս է երեխայի համար։ Ավատացեք, այսօր բժշկությունն այնքան է զարգացել, որ սոնոգրաֆիան հնարավորություն է տալիս դեռ արգանդում հայտնաբերել շեղումներ ու կանխարգելել դրանք։ Հղիկանանց հատկապես վերջին ամիսներին չի կարելի պարկել կամ անկողնուց վեր կենալ մեջքի վրա։ Պետք է պարկել կողքի, այնուհետև նոր մեջքի վրա։ Վեր կենալիս պետք է թեքվել կողք, այնուհետև վեր կենալ։ Հղիներին չի կարելի ձեռքերը բարձրացնել վերև։ Իհարկե դա չի նշանակում, որ բոլորի մոտ կարող են խնդիրներ առաջանալ, սակայն զգուշությունը չի խանգարի։ Վերջին ամիսներին շատ մի պարկեք մեջքի վրա, բալիկին դա շատ անհարմար է։ Անպայման առաջին իսկ օրվանից պետք է խոսել երեխայի հետ, երգել նրա համար։ Հետազոտությունները ցույց են տվել, որ այն երեխաները, ում համար դեռ փորիկում մայրիկները օրորոցային են երգել, IQ-ն շատ բարձր է լինում։ Հայրիկը նույնպես չպետք է անմասն մնա այդ գործընթացից, նա նույնպես պետք է խոսի երեխայի հետ։ Հղիության ժամանակ ձեզ ծանոթ և անծանոթ բոլոր մարդիկ խորհուրդներ են տալու, դուք մի նյարդայնացեք դրանից։ Բոլորը պարզապես ցանկանում են ձեզ օգնել։ Բոլորին լսեք, սակայն մաղեք անիմաստ խորհուրդները ու ընդունեք միայն այն, ինչ ձեզ իրականում պետք է։ Աշխատեք շրջապատել ձեզ պոզիտիվով, դրական մարդկանցով։ Լսեք լավ երաժշտություն, նայեք լավ ու բարի ֆիլմեր, մուլտֆիլմեր, մի նյարդայնացեք։ Ավատացեք, ձեր բալիկը ամեն ինչ զգում է։ Առաքսո բլոգը շարունակում է։ Միգուցե ես չափից շատ ուրشادիր եմ, բայց հղիության ժամանակ հասարակական վայրերում, հատկապես տրանսպորտում, պոլիկլինիկայում ես միշտ դիմակով եմ ման եկել։ Ռուսը ասում է՝ «Բիրիժոնովը բոգ բիրիժոտ»։ Հաջորդը՝ մի հավատացեք սնահավատությանը։ Հղիները շատ զգայուն են ու հատկապես այդ շրջանում սկսում են հավատալ ամեն ինչին։ Կառավարեք ձեր էմոցիաները ու ոչ մի բանի մի հավատացեք։ Շատ քայլեք, զբաղվեք սպորտով, չափավոր, եղեք ակտիվ, դա ձեզ կօգնի ծննդաբերության ժամանակ։ Հաճախեք հղիների համար նախատեսված դասընթացների։ Հավատացեք, այդ շրջանում ձեզ ամենալավը կհասկանան միայն հղիները։ Ձեր ոչ ամուսնացած ընկերուհին կամ քույրիկը
ձեզ այդ շրջանում այնքան էլ լավ ունկնդիր ու խորհրդատու չէ։ Եթե ուզում եք պահի տակ լացել, լացեք, ուզում եք ծիծաղեք, ծիծաղեք, դա ձեր օրգանիզմի հորմոնային փոփոխություններն են, մի ամաչեք ցույց տալ իրական էմոցիաներ։ Այսօր ինֆորմացիան այնքան շատ է, որ հնարավոր է խճճվել այդ ամենում, ուստի շատ մի կարդացեք այլ հղիների պրոբլեմների մասին ինտերնետում, հեչ պարտադիր չէ, որ դուք էլ դրանք ունենաք։ Եթե էմոցիոնալ եք, մի նայեք ծննդաբերության մասին վիդեոներ, տրամադրվեք ծննդաբերությանը պոզիտիվ ու լավ։ Ի վերջո ճիշտ են ասում, բոլորը ունեցել են, դու էլ կունենաս։ Ձայնագրեք ձեր բոլոր ուզիները, երեխայի նկարները արգանդում տպեք, պահեք օրագիր ու հիշարժան պահերը գրանցեք։ Ճիշտ չէ այն, որ հղիները պետք է շատ միրգ ուտեն, միայն մրգով սնվելը շատ սխալ է, սնվել պետք է անալիզների պատասխաններին համապատասխան։ Եթե ձեր օրգանիզմում բարձր է գլյուկոզան, ապա կարիք չկա շատ ուտել միրգ։ Եթե ձեր օրգանիզմում հեմոգլոբինը ցածր է, ապա պետք է ուտել միս, չմոռանաք կաթնամթերքի մասին։ Ապագա բալիկի իրերը գնեք ինքներդ, հավատացեք, վերջին ամիսներին դա ամենալավ զբաղմունքն է։ Եվ 20-րդ խորհուրդը. Հպարտացեք ձեր գեղեցկությամբ, ձեր կարգավիճակով ու միշտ շփտացեք, վայելեք ձեր հղիությունը։ Այդ գրություն, խորհուրդները անձնական դիտարկումների և փորձի հիման վրա են կազմվել։ Ավելացումները կարող եք թողնել կոմենտներում։ Երեխայի ծննդյան և հաջորդ հղիության միջև ընկած լավագույն ժամանակահատվածը։ Ամերիկացի գիտնականները պարզել են, թե երբ է կնոջ օրգանիզմը պատրաստ հաջորդ հղիությանը։ Բրիտանական Կոլումբիայի համալսարանի և Հարվարդի հանրային առողջապահության դպրոցի գիտնականները, վերլուծելով ավելի քան 1 երեխա ունեցող 148,544 կանանց տվյալները, եկել են այն եզրակացության, որ 12-ից 18 ամիսը լավագույն միջանկյալ ժամանակն է երեխայի ծննդի և հաջորդ հղիության միջև։ Գիտական ամսագրում տպագրված հետազոտության համաձայն երեխայի ծննդից հետո 12 ամսից շուտ սկսված հղիությունը վտանգավոր է ցանկացած տարիքի կնոջ համար։ Ընդ որում այն ռիսկային է միայն 35-ից բարձր տարիքի մայրերի համար, իսկ երեխայի դեպքում հատկապես 20-ից 34 տարիքային խմբի կանանց համար։ Ձիթապտղի յուղը հղիանալու համար։ Առողջ բեղմնավորման համար բազմաթիվ դեղամիջոցների կողքին կա ևս մեկ միջոց, որը նպաստում է հղիանալուն և առողջ պտղին։ Սաունդհեմփթոնի համալսարանի գիտնականները փորձ են իրականացրել 100 կանանց շրջանում, ովքեր ցանկանում էին երեխա ունենալ։ Կանայք, որոնք դիմել են վերարտադրողական ֆունկցիայի խախտման կամ անպտղության պատճառով, բաժանվել էին մի քանի խմբերի։ Նրանց մի մասը 6 շաբաթների ընթացքում սննդակարգում օգտագործել էր ձիթապտղի յուղ աղցանների մեջ և այլ սննդատեսակներում։ Մյուսը օգտագործել էր սննդային հավելումներ, որոնք հարուստ են վիտամին D-ով և օմեգա-3-ով։ Երրորդ խումբն էլ սնվել է այնպես, ինչպես սովորաբար, ձիթապտղի յուղի փոխարեն օգտագործելով արևածաղկի յուղ։ Ուսումնասիրության արդյունքում պարզվել է, որ այն կանայք, որոնք իրենց սննդակարգում օգտագործել են ձիթապտղի յուղ, երեխա բեղմնավորելու և հղիանալու հավանականությունը մեծացել է 40%-ով։ Բացի այդ, գիտնականները բացահայտել են, որ ձիթապտղի յուղ օգտագործելու պարագայում էմբրիոնի զարգացումը ավելի արագ է տեղի ունենում։ Սա գիտնականները բացատրում են այն հանգամանքով, որ ձիթապտղի յուղի մեջ մեծ քանակությամբ օմեգա 3 և վիտամին D կա։ Հղիության նշանները, ինչպես գլխի ընկնել, որ հղի եք։ Հղիության ժամանակ խիստ ավելանում է պրոգեստերոնի քանակը և սկսում է արտադրվել խորիոնային հորմոն, որի առկայության դեպքում է հղիության թեստի վրա հայտնվում երկրորդ խազը։ Իսկ եթե միայն մեկ խազ է հայտնվում, ապա հղի չեք։ Թեև պատահում են դեպքեր, երբ թեստերը ժամկետանց կամ անպիտան են լինում, հետևաբար սխալ արդյունք են ցույց տալիս։ Եթե շարունակում եք կասկածել հղի եք թե ոչ, անձնեք արյան անալիզ։ Խորիոնային հորմոնի առկայությունն ստուգվում է նաև արյան անալիզով, որը համարվում է առավել հավաստի ցուցիչ։ Հղիության առաջին նշաններից է նաև լցված և զգայուն կուրծքը։ Խորիոնային հորմոնը երբեմն ազդում է նաև միզուղիների վրա և հաճախակի միզարձակման ցանկություն է առաջանում։ Առաջանում է քնկոտություն, սրտխառնոց և արագ հոգնածություն։ Դա տեղի է ունենում շնորհիվ արյան մեջ պրոգեստերոնի բարձր մակարդակի, որն ունի հանգստացնող ազդեցություն, ուժեղանում է նյութափոխանակությունը և կենսական կարևոր օրգանների ծանրաբեռնվածությունը։
Դրա համար շատ կարևոր է ժամանակ առ ժամանակ ոչ ակտիվ, սակայն հանգստացնող, թարմացնող ժամանցի կազմակերպումը։ Սաղմը առաջին երկրորդ շաբաթներում։ Բեղմնավորված ծվաբջիջը կիսվում է 2, հետո 4 մասի։ Այնուհետև շարունակվելով անհավասարաչափ բաժանվել, այն տեղափոխվում է ֆալոպյան փողով դեպի արգանդի խորոճ։ Արգանդի խորոճ ընկնելու պահին սաղմն իրենից ներկայացնում է բջիջների կույտ, որտեղ հաշվվում է մոտ 32 բջիջ։ Սաղմն այդ շրջանում նման է թթենու հատիկի և կոչվում է մորուլա, լատիներեն թթենու պտուղ։ Օգտվում էի իմ փոքրիկ ԵՄ-ից։ Առողջություն մեր բոլոր հղիներին։ Հարց բժշկին. Ճիշտ է, որ հղիության ընթացքում մազերը ներկելը, շպարն ու եղունգի լաքը վնասում են պտղին։ Նկատել եք, որ հղիկանեք սովորաբար չեն շպարվում, չեն օգտագործում եղունգի լաք և շատերն էլ չեն ներկում մազերը։ Արդյոք հղիության ընթացքում մազերը ներկելը, շպարվելն ու եղունգի լաքը վնասում են պտղին։ Իրականում պտղին վնասելը կախված է այն բանից, թե ինչից է պատրաստված մազի ներկը, եղունգի լաքը, կոսմետիկան և այլն։ Եթե պատրաստված է բնական նյութերից և իր մեջ չի պարունակում ալերգեններ, ալերգիա առաջացնող բաղադրատարերեր, ապա դրանց օգտագործումը ոչ մի կերպ չի անդրադառնա հղիության և ընդհանրապես պտղի վրա։ Ճիշտ է, որ պտղի սերը հնարավոր է որոշել ելնելով հղի կնոջ փորի ձևից։ Հղի կանայք հաճախ են լսում կարծիքներ իրենց փոքրիկի սերի մասին։ Շատերը հիմնվելով կնոջ օրգանիզմի որոշ փոփոխությունների վրա, փորձում են նախքան ծնունդը գուշակել, աղջիկ է ծնվելու թե տղա։ Այսօր այդ հարցի պատասխանը տալիս են բժշկական տեխնոլոգիաները։ Այնուամենայնիվ հարց է առաջանում. արդյոք ճիշտ է, որ հղի կնոջ փորի ձևի համային նախընտրությունների պտղի սրտի աշխատանքի հաճախականությամբ հնարավոր է որոշել պտղի սերը։ Իրականում այդպես հնարավոր է միայն մոտավոր ենթադրություններ անել։ Երբեմն մեր տատիկների գուշակությունը պատահմամբ համապատասխանում է իրականությանը, սակայն պտղի սերը ճշգրտությամբ որոշելու նպատակով պետք է կատարել սոնոգրաֆիա, սկսած հղիության 12-րդ շաբաթից։ Սա ավելի հավաստի է։ Ինչով է պայմանավորված լինում երեխայի նմանությունը ծնողներից որևէ մեկին, ինչպես են գեներն ազդում մարդու արտաքինի վրա։ Երեխայի ծնվելու պահից ծնողները և մյուս բոլոր բարեկամներն ու հարազատները փորձում են հասկանալ, թե ծնողներից ում են անման։ Ոմանք կարծում են, որ փոքրիկն ունի հոր դիմագծերը, ոմանց կարծիքով էլ մոր, սակայն նորածինները շատ արագ են փոխվում, ուստի նրանց նմանությունը ծնողներից որևէ մեկին կարելի է որոշել միայն քիչ թե շատ մեծ տարիքում։ Ընդ որում, այդ ամբողջ ընթացքում մեծահասակները չեն դադարում զարմանալ, թե ինչու է երեխան ավելի շատ նման ծնողներից մեկին և ոչ մյուսին։ Ամեն ինչ, և արտաքինը, և բնավորությունը, և նույնիսկ այն, թե ինչպես է հետագայում մարդն իր կյանքի կարևոր որոշումները կայացնելու, կախված է գեներից, որոնք նա հավասար քանակությամբ ստանում է մորից ու հորից։ Սակայն նույն կերպ ծնողներից յուրաքանչյուրն իր գեների 50%-ը ստացել է մորից, 50%-ը հորից, և այդպես շարունակ։ Այս ամենի պատճառով մարդու բջիջներում պարունակվում է մի ամբողջ գենետիկ կոկտեյլ։ Գեները լինում են դոմինանտ և ռեցեսիվ։ Մարդկանց դոմինանտ գեների շարքին են դասվում լավ տեսողության ու լսողության, մուկ մազերի, գլյուկոզայի ճիշտ յուրացման և հազարավոր այլ գծերի համար պատասխանատու գեները։ Մարդկանց մեծ մասը համապատասխանում է միլիոնավոր տարիների ընթացքում էվոլյուցիայի արդյունքում տեսակավորված հատկություններին։ Ռեցեսիվ են կուրության, խլության, ձախլիկության, շեկության և այլ հատկանիշների համար պատասխանատու գեները։ Ընդ որում նման հատկանիշներով մարդիկ շատ ավելի քիչ են։ Այդ դոմինանտ ու ռեցեսիվ գեները որոշում են նոր սերնդի բոլոր հատկանիշները։ Յուրաքանչյուր ցեղ ունի իրեն հատուկ դոմինանտ ու ռեցեսիվ գեները։ Օրինակ, հոր ցեղում դոմինանտ կարող են լինել կարմիր մազերի և պեպենների գենը, եթե շիկահեր ու սպիտակամաշկ մոր ԴՆԹ-ի մեջ կա նմանատիպ ռեցեսիվ գեն, ապա այդ զույգի երեխաների մեծ մասը կլինեն կարմրահեր ու պեպեններով։ Շիկահեր ու սպիտակամաշկ երեխաները կլինեն բացարձակ փոքրամասնություն։ Նաև մեծ է հավանականությունը, որ երեխաները կլինեն կարմրահեր, սպիտակամաշկ ու առանց պեպենների։ Եթե նույնիսկ մայրը չունենա կարմիր մազերի և պեպենների գենը, միևնույն է, նրա 4 երեխաներից մեկն անկասկած կնմանվի կարմրահեր հայրիկին։ Գոյություն ունի գենետիկայի մի օրենք,
Համաձայն որի յուրաքանչյուր ծնողի դոմինանտ գենը դրսևորվում է 1-2-1 հարաբերակցությամբ։ Հերթականությունը նշանակություն չունի, ինչը նշանակում է, որ երեխաներից մեկը կլինի կարմրահեր ու պեպեններով, մյուսը սպիտական մաշկ ու շիկահեր, և ևս երկուսը կունենան երկու ծնողներից ժառանգած գծեր։ Ընդ որում հաշվի են առնվում բոլոր պտուղները, այդ թվում նաև ընդհատված հղիությունները, քանի որ խաչասեռումն արդեն տեղի է ունեցել։ Պետք չէ մոռանալ նաև այն մասին, որ ռեցեսիվ ու դոմինանտ գեները մարդու ԴՆԹ-ում բազմաթիվ են լինում, ուստի հնարավոր համադրությունները նույնպես կարող են բազմաթիվ լինել։ Միայն այսպես ասած ամենաուժեղ գենները կդրսևորվեն և նկատելի կլինեն երեխայի արտաքինի ու բնավորության մեջ։ Նյութի աղբյուր Econet.ru օգտվում է ԹՌՏ-ից։ Ինչպես իմանալ, թե ինչ տեսք է ունենալու ձեր ապագա երեխան։ Բոլոր ծնողներն էլ ցանկանում են մոտավոր պատկերացնել, թե ինչ տեսք է ունենալու իրենց երեխան։ Թվում է, թե դրա համար պետք է կարողանաս ապագան գուշակել, բայց պարզվում է, որ դա այնքան էլ անիրական բան չէ, և ընդհանրապես գենետիկայի և հավանականության տեսության հարց է։ Ամեն ինչ այնքան էլ բարդ չէ, ինչպես թվում է։ Ամենագլխավորը, որ պետք է հասկանանք, այն է, որ մեր գենետիկ կոդը բաղկացած է երկու տիպի գեներից՝ դոմինանտ և ռեցեսիվ։ Բնականաբար ֆիզիկական որոշ բնութագրեր, որոնք համապատասխանում են դոմինանտ գեներին, առաջին հերթին կժառանգվեն։ Դրանց թվում են մազերի, աչքերի և մաշկի մուգ գույնը, մեծ քիթը, փկված շուրթերը և դեմքի խիտ մազածած գույթը։ Ռեցեսիվ գեններն ընդհակառակը պատասխանատու են մաշկի և մազերի բաց երանգների, երկնագույն աչքերի և ձախլիկության համար։ Այս տեղեկատվությունը լավ յուրացնելու համար տեսեք ստորև բերված օրինակները։ Մուգ ալիքավոր մազեր, երկնագույն աչքեր ունեցող կինը ամուսնանում է շեկ, ուղիղ մազեր ունեցող շականակագույն աչքեր ունեցող տղամարդու հետ։ Ծնվում է մուգ ալիքավոր մազեր ունեցող շականակագույն աչքերով երեխա։ Կինը՝ խարտյաշ մազեր, բաց աչքեր։ Տղամարդը՝ շականակագույն մազեր, մուգ աչքեր, մեծ քիթ։ Երեխան՝ շականակագույն մազեր, մեծ քիթ։ Հաջորդ տարբերակը՝ կինը՝ մուգ մազեր, կանաչ աչքեր, հաստ շուրթեր։ Տղամարդը՝ մուգ աչքեր, թուխ մաշկ։ Երեխան ծնվում է մուգ աչքերով, հաստ շուրթերով։ Աչքերի մասին խոսենք։ Ծնողների աչքերի գույնով հեշտությամբ կարելի է որոշել երեխաների աչքերի գույնը։ Առաջին հերթին պետք է նշել, որ եթե ծնողները աչքերի նույն գույն ունեն, ապա 75% հավանականությամբ նրանց երեխան էլ այդ գույնը կունենա։ Բացառություն են կազմում երկնագույն աչքերով ծնողները, այս դեպքում հավանականությունը, որ երեխան երկնագույն աչքեր կունենա, 99% է։ Մնացած հնարավոր համադրությունները կարող եք տեսնել բերված աղյուսակում։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Ապագա մայրիկի անկյուն, ինչ է պետք վերցնել ծննդատուն գնալիս։ Ծննդատուն գնալուց մի քանի օր առաջ արդեն ապագա մայրիկը սկսում է մտածել, թե իր հետ ինչ տանի հիվանդանոց։ Որպեսի կարևոր այդ պահին ոչինչ չմոռանաք, հարկավոր է անհրաժեշտ իրերի ցուցակ կազմել։ Շատ ծննդատներում կախում են իրերի ցուցակը, որոնք ծննդկանն իր հետ պարտադիր պետք է ունենա։ Անհրաժեշտ է իրերը տեղավորել առանձին տոպրակներում և մակագրել դրանք։ Նաև չմոռանաք ապագա հայրիկին ասել, թե ինչը որտեղ է գտնվում։ Առաջին հերթին փաստաթղթերը պատրաստեք։ Անալիզների արդյունքներով լրացված քարտը, ՁԻՀ-ի անալիզը, ԳՁՀ-ի կամ ՈՒԶԻ-ի արդյունքները, անձնագիրը, ձեր բժշկի հեռախոսահամարը, ապահովագրությունը առկայության դեպքում։ Ծննդատուն թույլատրվում է տանել լվացվող հողաթափեր, բջջային հեռախոս, զարդերից ամուսնական մատանի, խաչ, հերակալ, խմելու ջրով շիշ։ Ծննդատուն տանելու իրերի ցուցակ։ Նախապես կարող եք ճշտել այն հիվանդանոցում, որտեղ ծննդաբերելու եք։ Լվացվող հողաթափեր, եվս մեկն էլ կարող եք վերցնել լոգարանի համար։ Խալաթ, սովորաբար տալիս են, ցանկության դեպքում կարող եք ձեզ հետ բերել։ Սակայն որոշ ծննդատներում արգելված է տանից հագուստ բերել, այդ թվում խալաթ։ Հիգիենիկ պարագաներ, ատամի մածուկ և խոզանակ, շամպուն, սանր, երկու հատ մանկական օճառ, օճառամանով, մեկը ձեռքերի համար, մյուսը երեխայի։ Որոշ ծննդատներում խնդրում են սեփական սպասքը բերել։ Մեկ անգամյա օգտագործման խանձարուր, ծննդատանն այն չեն տրամադրում։ Պետք կգան նաև հետևյալ իրերն ու պարագաները,
Դրանք ծննդաբերությունից անմիջապես հետո ձեր հիվանդասենյակ կբերեն։ Մեկ անգամյա օգտագործման կիսավարտիքներ, շուրջ 6 հատ։ Շատ լավ ներծծող միջադիրներ, մեկ դուփից ոչ ավելի։ Կերակրելու համար 2 կրծկալ։ Մեկ անգամյա օգտագործման ներդիրներ կրծկալի համար։ Հետ ծննդյան բանդաժ, եթե պատրաստվում եք այն օգտագործել։ Գլիցերինով մոմիկներ, ծննդաբերությունից հետո մի քանի օր կօգնեն զուգարան գնալ։ Վիտամիններ, որոնք ընդունել եք նաև հղիության ժամանակ։ Կաթն արտադրությունը բարձրացնելու համար հոմեոպաթիկ միջոցներ, օրինակ մլեկոին, արագ լուծվող թեյ կերակրող մայրիկների համար։ Կոսմետիկ մկրատ և խարտոց։ Մկրատն անհրաժեշտ կլինի նորացնի կոտրված եղունգները կտրելու համար։ Եթե գործածում եք հիգիենիկ թաց անձեռոցիկներ, բամբակե բարձիկներ և փայտիկներ, անձեռոցիկ։ Կրծքով կերակրելու համար պաշտպանիչ ներդիրներ։ Կրծքի կաթը կթող սարք։ Եվ ծծակ։ Vita-on Baby յուղ, կուրծքը մշակելու և երեխայի համար, կամ ծծակների համար վերքը լավացնող ցանկացած միջոց, օրինակ Bepanthen կրեմ։ Կարող եք մանկական կոսմետիկ միջոցներ վերցնել, օրինակ հեղուկ տալկ կամ կրեմ։ Դեմքի կրեմ, հիգիենիկ շրթներ, ֆոտոխցիկ, ամսագիր կամ գիրք, գրիչ և նոթատետր գրառումների համար։ Եթե ծննդատանը մի քիչ ցուրտ է, ձեզ անհրաժեշտ կլինեն գուլպաներ մայրիկի և երեխայի համար, երեխայի համար տրիկոտաժե գլխարկ։ Ծննդատանը տրվողները սովորաբար շատ մեծ չափսի են։ Իհարկե այս ցուցակը կարող եք խմբագրել ինքներդ, որոշ բաներ չտանել, որոշ բաներ ավելացնել։ Բոլոր ծննդկաններին մաղթում եմ բարի ազատում և մեծ-մեծ երջանկություն ծնողական, մայրական, թող այդ օրը ձեզ մոտ ամեն ինչ հաջող ստացվի և լսեք ձեր բալիկի առաջին ճիչը։Երեխաների 40-ը պահել թե ոչ։ Ըստ բնական օրինաչափության, ծնված երեխան մտնում է կյանքի նոր միջավայր, որը խիստ տարբեր է նրա նախնական, մայրական ներքին միջավայրից։ Եվ նախքան իրական կյանք մտնելը, երեխան պետք է հարմարվի կյանքի այս նոր միջավայրին, օդին, լույսին, ձայնին, գրում է քահանա ԵՄ-ը։ Եկեղեցին երեխայի 40-ի հատուկ կարգ ունի, համաձայն որի ծննդյան օրվանից հաշված 40-րդ օրը ծնողները երեխայի հետ միասին գալիս են եկեղեցի և օրհնություն ստանում։ 40-ի կանոնը մաքրության օրենք է, որ վերաբերում է նախ երեխայի մայրիկին, ապա երեխային։ 40-ի ընթացքում մայրը մաքրվում է արյունահոսությամբ, և այդ օրերին երեխայի մորն է արգելվում եկեղեցի մտնել, այլ ոչ թե մարդկանց այցելությունը նորացնի ընտանիք։ Այցելել կարելի է միայն իհարկե հիգենիկ կանոնները պահպանելով, որպեսի չվարակեն մոր և երեխայի թույլ օրգանիզմները։ Երեխային տեսակցության գալն արգելելը քրիստոնեության հետ կապ չունի։ Երեխան ծննդյան առաջին իսկ օրից պետք է սկսի սովորել կյանքին։ Նա պետք է ունենա բացօթյա զբոսանքներ, ոչ թե տնային կալանքի տակ գտնվի։ Երեխայի մարմնի 7 ժեստ, որոնք պետք է իմանա յուրաքանչյուր ծնող։ Նորաթուղ ծնողները շատ անհանգիստ են երեխաների համար, քանի որ երբեմն նրանք չեն հասկանում երեխայի լեզուն։ Սակայն երեխաներին չի խանգարում այն, որ խոսել չգիտեն։ Անհանգստության նախանշանները տալիս են մարմնի օգնությամբ։ Պետք է ուշադրություն դարձնել մարմնի լեզվին։ Եվ ահա այն 7 գլխավոր շարժումները, որոնք անպայման պետք է իմանալ։ Մեջքի ոլորում։ Երբ ձեր երեխան մեջքը ոլորել է, սա նշանակում է, որ ինչ-որ բան անհանգստացնում է իրեն։ Եթե այսպես է անում կերակրման պահին, ուրեմն այլևս ուտել չի ցանկանում։ Ոտքերով հարված։ Սա նույնպես նշանակում է, որ ինչ-որ բան անհանգստացնում է երեխային։ Բժիշկները խորհուրդ են տալիս, որ ստուգեք տակ դիրը։ Գլխի արագ շարժում։ Շատերը նշում են, որ երեխաները սա հիմնականում անում են, որպեսի հանգստացնեն իրենց։ Սակայն եթե երեխան խաղալիքներով խփում է գլխին, ուրեմն անպայման պետք է տեղյակ պահեք բժշկին։ Բռունցքի սեղմում։ Ձեռքերի սեղմումը հուշում է, որ երեխան սոված է։ Եթե սա նկատում եք, ապա անպայման արագ կերակրեք։ Ականջների բռնում։ Սա բնական է, և այստեղ անհանգստանալու բան չկա։ Ծնկների սեղմում։ Սա հուշում է, որ երեխան մարսողության խնդիր ունի։ Լավ կլինի օգնել երեխային, որպեսզի փսխի։ Ձեռքերի ձգում։
Սա նշանակում է, որ երեխային խանգարում է կամ լույսը, կամ էլ աղմուկը։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Երեխայի բնականոն զարգացումը ըստ ամիսների։ Խաղահրապարակներում շատ հաճախ կհանդիպեք ծնողների, ովքեր շատ մտահոգ կերպով հարցնում են մյուս մայրիկներին նրանց երեխայի տարիքը և մի քանի հարցեր հղում կապված երեխայի տարիքին համապատասխան գործունեության հետ։ Դրանք հետևյալն են. Խոսում է թե ոչ, քայլում է, շփվում է, և եթե հանկարծ իրենց երեխայի տարեկից փոքրիկը կատարում է մի քանի գործողություն ավելի, քան իրենց երեխան, դա շատ ցավագին է ընկալվում, և ծնողը դա կարող է ընդունել ընդհուպ որպես անձնական վիրավորանք։ Ինչն է խնդիրը։ Ինչու են ծնողները երեխաների զարգացումը բնականոն ընթացքից ետ պահելով ջանում ամեն բան սովորեցնել, ամեն կերպ իրենց երեխային ամենալավը համարել և տարեկիցների հետ համեմատականում առանձնացնել լավագույնը պիտակով։ Նման խնդիրների առաջացման պատճառներից մեկը տեղեկատվության պակասն է, թե որ տարիքում երեխան ինչ պետք է անի։ Հոգեբան Կամիլա Խաչատրյանը նշել է, փորձեմ ըստ ամիսների մինչև 1 տարեկան հակիրճ ներկայացնել, թե երեխան որ ամսում ինչ պետք է անի։ 1 ամսական դրսևորում է պասիվ շարժունակություն, խոսք լսելիս դրան համապատասխան ռիթմիկ ձայն կարող է արտաբերել։ Տարբերում է կարմիր, դեղին, սև, սպիտակ գույները, ինչպես նաև գծերն ու քառակուսի պատկերները։ Կենտրոնացնում է հայացքը դեպի իրեն մոտեցած մարդու դեմքին։ Տարբերում է ձայների դրսևորումները։ Ճանաչում է մայրիկի ձայնը, հոտը, ձեռքերի հպումը։ Կենտրոնացնում է հայացքն անշարժ առարկայի վրա, նույնիսկ եթե նա դանդաղորեն շարժվի։ Փորիկի վրա լինելով փորձում է բարձրացնել և պահել գլուխը։ 2 ամսական հիացնում է և պատասխան ազդակ տալիս իր հետ հաղորդակցվողին, աննման շողացող շպիտի միջոցով։ Տեսողական մակարդակում կենտրոնանում է շարժվող, ապա կանգ առնող առարկայի վրա։ Գլուխը շրջում է արձակվող ձայնի ուղղությամբ և աչքերով փնտրում է այն։ Շփման արձագանքում է ամբողջ մարմնով ակտիվանալով։ Փորիկի վրա լինելով փորձում է պահել գլուխը։ Արտաբերում է ձայներ, ձայնարկելով ձայնավորներ։ Կողային դիրքից կարողանում է շրջվել մեջքի վրա։ 3 ամսական ճանաչում է հայրիկին և մայրիկին, վերջիններիս հետ շփվելիս ժպտում։ Կամակորություն է անում, բողոքի ճիչ արձակում։ Տարբեր ձայներ արտաբերելով հաղորդակցվում է դիմացինի հետ։ Ձեռքով դիպչում է մահճակալից կախված խաղալիքին։ Բռնում է խաղալիքը և մոտեցնում բերանին։ Հորիկի վրա պարկած հենվում է արմունկների վրա, բարձրացնելով գլուխը։ Մեջքի դիրքից շրջվում է կողայինի։ Թևատակերից բռնած դիրքից ոտքերով հենվում է ամուր մակերեսին։ Ամուր պահում է գլուխը և կառավարում այն։ Գտնում է ձայնի և լույսի աղբյուրը։ 4 ամսական ճանաչում է մայրիկին կամ այն մարդուն, ով խնամում է իրեն, և գերադասում նրան բոլորից։ Ճանաչում է ծանոթ ձայները և տարբերում դրանք անծանոթներից։ Արտաբերում է ձայներ և առաջին վանկերը։ Բռնում է կախված խաղալիքը 1 կամ միանգամից 2 ձեռքով։ Ճանաչում է իր անունը և արձագանքում դրան։ Մեջքի վրա պարկած բարձրացնում է ուսերը և գլուխը դեպի առաջ։ Տարաբնույթ արձագանքում է ծանոթ և անծանոթ իրերին։ Առանձնացնում է սիրելի և ոչ սիրելի խաղալիքները։ Գերակրման ժամանակ խաղում է կրծքի կամ շշի հետ, բռնելով այն։ 5 ամսական մեծ հաճույքով նայում է նկարում պատկերված դեմքերը։ Մեղեդայնորեն թոթովելուց անցում է կատարում չկապակցված խոսքի։ Բռնում է, պահում, շոշափում, տանում դեպի իրեն և հետո դեն նետում իրերը։ Տարբերում է ծանոթ և անծանոթ մարդկանց։ Դրսևորում է անհանգիստ վարք անծանոթների նկատմամբ։ Ինքնուրույն զբաղվում է խաղալիքով 10-15 րոպե։ Մեջքի դիրքից շրջվում է փորիկի վրա, ձեռքերը ձգում առաջ, ցանկանալով նստել։ Փորիկի վրա պարկած դիրքում հենվում է ձեռքերի վրա, ուղիղ պահելով դրանք։ 6 ամսական կրկնօրինակում է լսած ձայները, ուշադրությամբ լսում է զրույցը։ Հայացքով գտնում է այն առարկաները, որոնց մասին խոսում եք։
պահպանում է որոշակի տարածություն անծանոթների հետ շփման ժամանակ։ Խաղալիքը մի ձեռքից փոխանցում է մյուսը։ Վերցրած իրերը նետում է, կարող է արագորեն քաշել կախված խաղալիքի թելից։ Սողում է դեպի իր ձեռքից 10-20 սանտիմետր հեռավորության վրա գտնվող առարկա։ Սովորում է կանգնել հենվելով ամուր հենարանի վրա։ 7 ամսական հասկանում է որոշակի բարերի իմաստը, ուզականորեն կապվածությունը մեծանում է մայրիկի հետ, անընդհատ ձգտում է դեպի նա։ Սկսում է մայրիկի հետ բաժանման վախ ձեռք բերել։ Կարողանում է փոքր առարկաները տեղավորել մեծ առարկաների մեջ։ Ամուր հենված կանգնում է, փորձում է քայլանել։ Սովորում է ինքնուրույն նստել։ Սովորում է սողալ։ Շրջվում է մեջքի դիրքից դեպի փորիկը և հակառակը։ Կարողանում է ուտել գթալից և խմել բաժակից։ Ծափիկ է անում և խաղում նմանատիպ ժեստային խաղեր։ 8 ամսական թոթովում է այնպես, կարծես խոսում է։ Հասկանում և կատարում է այնպիսի խնդրանքներ, ինչպիսիք են «տուր ձեռքդ» կամ «բարձրացրու գլուխդ»։ Խաղում է շատ հասարակ պահանջներ ներկայացնող խաղեր, ծափիկ, գնդակ գլորել, պարել։ Մոր հետ բաժանման մեծ վախ է ապրում։ Հստակ տարանջատում է կատարում հարազատ և անծանոթ մարդկանց մեջ։ Վախենում է կտրուկ և բարձր ձայներից, փոշեկուլ, զանգ, շան հաչոց։ Հենարանին հենվելով ինքնուրույն վեր է կենում և քայլում։ Ինքնուրույն նստում է։ Սկսում է ակտիվ սողալ։ Կարող է կծել փափուկ կերակուր և ծամել։ Խյուսային սնունդից անցում է կատարում մանրացված սննդի։ Հանգիստ է ընկալում պետք արանին նստելու փաստը։ 9 ամսական թոթովանքը վերածում է մեղեդային վանկերի։ Մայրիկի կամ իր վրա ցույց է տալիս աչքերի, բերանի, քիթիկի տեղը, հաճախ մատը տանելով անհրաժեշտ տեղը։ Մատները փորձում է մտցնել բոլոր անցք ունեցող խաղալիքների մեջ, ճանաչողական փուլ։ Կարողանում է պատրել և ճմրթել թուղթը, տրորել խմորը։ Կարողանում է թերթել հաստ ստվարաթղթե գրքի էջերը։ Ինքնուրույն կարողանում է նստել, ենվելով կանգնել, սողալ։ Կանգնում է առանց հենարանի օգնության։ Ռիթմիկ թրջկոտում է, ենվելով ինչ-որ տեղ կամ բռնվելով մայրիկի ձեռքից։ 10 ամսական լսում է մեծահասակի զրույցը և կրկնօրինակում ձայները։ Ընկալում է իրեն ուղված կատակները։ Զվարճալի ձայներ է արտաբերում և ծիծաղում դրանց վրա։ Ուրախանում է զվարճալի խաղերից։ Մի առարկան դնում է մյուսի մեջ։ Մանր առարկաները գերադասում է խոշորներից։ Մեկ առարկայի միջոցով վերցնում է մյուսը։ Գիտակցաբար նետում է առարկաները և խաղալիքները։ Գլորում է գնդակը, վարում է մեքենա գորգի վրա։ Նստում, սողում և հենվելով քայլում է։ Հանգիստ, այսպես ասած, բաժանվում է կրծքից։ Ծամում է մանրացված սնունդը։ Ցուցաբերում է ակտիվ հետաքրքրվածություն այլ երեխաների նկատմամբ։ 11 ամսական լսում և հասկանում է ծնողների զրույցը իր և շրջակա միջավայրի մասին։ Արտաբերում է բառեր, կրկնօրինակում կենդանիների ձայները։ Կատարում է խնդրանքն ու կոչը, ինչպիսիք են «բեր», «տուր», «տար», «դիր», «վերցրու»։ Սպասում է իր գործողության խրախուսմանը և թույլատրմանը։ Համոզվածությամբ առաջ ու ետ է անում գլուխը և բացասականորեն թափահարում գլուխը։ Թափահարում է ձեռքը հաջողության կամ ողջույնի ժամանակ։ Անսպար կատարում է նույն գործողությունը, կատարելագործվելով դրանում։ Փորձում է ինքնուրույն ուտել գթալից և հմտացած խմում բաժակից։ Բարձրանում և իջնում է աստիճաններով, ակտիվ սողում է։ Փորձում է ինքնուրույն քայլել։ Մինչև մեկ րոպե տևողությամբ կարող է կախվել օղակներից։ Կարողանում է 1-2 քայլ մագլցել դեպի վեր։ 12 ամսական, 1 տարեկան, արտաբերում է 10-15 հասարակ և կրկնավանք բառեր։ Ինքնուրույն քայլում է, տարբեր մարդկանց հետ տարբեր է իրեն դրսևորում։ Դրսևորում է ինքնուրույնություն։ Ակտիվ արտահայտում է բացասական հույզերը։ Դասավորում է բուրգը, խորանարդիկներից կառուցում 2-3 պատկեր։ Խմորից ծեփում է գնդակներ
և երկար փայտիկներ։ Ունի հստակ արտահայտված հետաքրքրություններ, սիրած և չսիրած զբաղմունք։ Կծում և ծամում է կոշտ սնունդը։ Օգտվում է բաժակից և գթալից։ Որպես կանոն նման զարգացման փուլերն իրենցից ներկայացում են համալիր տեղեկատվություն, թե որ ամսականում երեխան ինչ պետք է կարողանա անել։ Յուրաքանչյուր ծնող, սակայն յուրացնելով այս գիտելիքը, չպետք է մոռանա, որ ամեն երեխա ունի իր անհատական ֆիզիոլոգիական առանձնահատկությունները, և դրանք կարող են արտահայտվել համապատասխան փոքրիկի ինքնատիպության դրսևորման։ Երեխաներ կան, որոնք 1 տարեկանում կարողանում են խոսել, երեխաներ կան, որ ամեն բան հասկանալով հանդերձ խոսում են 2 տարեկանում, սակայն դա չի խոսում խոսքային խնդրի մասին։ Այն տվյալ երեխայի անհատական զարգացման ուղին է, որը պետք է ծնողի կողմից ընդունվի և համահունչ ուղեկցվի դեպի տվյալ փուլի լիարժեք զարգացում։ Երբևիցե չի խրախուսվում ժամանակից շուտ անհանգստանալը և երեխային ստիպողաբար հրամցնելը տարիքին կամ նրա զարգացման ռիթմիկային դեմ գիտելիքներ, քանի որ այն զարգացնելու փոխարեն կարող է հանգեցնել զարգացման հապաղման։ Հայտնում է հոգեբան Կամիլա Խաչատրյանը։ Նյութի տեքստը գրավոր տարբերակով կարդալու, պահպանելու, ուշադիր վերլուծելու համար կարող եք գտնել սեղմելով հղմանը հոլովակի բնութագրի մեջ։ Անհոգ մանկություն ձեր բալիկներին։ Երեխայի զարգացումը 1-ից մինչև 2 տարեկան։ Երեխայի զարգացման կարևոր տարիքային փուլերից մեկը նրա կյանքի առաջին տարիներն են, մինչև 2 տարեկան։ 3 տարեկանից արդեն սկսվում է այլ ճգնաժամային փուլ, երբ երեխան սկսում է գիտակցել իր լինելիությունը որպես անձ, իր եսը որպես առանձին ես, և հետևաբար դրսևորում է ինքնուրույնություն։ Սակայն տվյալ հոդվածում ավելի շատ կանդրադառնանք երեխայի այն զարգացման փուլին, որը համապատասխանաբար իրականացվում է մինչև 2 տարեկանը։ Մինչև 2 տարեկանը զարգացման հիմնային և առաջնային գործընթաց է կատարվում առողջական համակարգում, ուզական համակարգում, ուսուցման և վարքային հմտությունների ձևավորման նախնական մակարդակում, ինչպես նաև ինքնավստահության և այլ մարդկանց հետ փոխհարաբերությունների ձևավորման գործընթացում։ Հետևաբար, այն ամենը, ինչ ծնողները ներդնում են երեխայի անձի զարգացման գործընթացում, անպայմանորեն հետագայում վերադարձվում է մարդկային տեսակի պատկանելիության շեշտադրումով։ Որպես կանոն, ամեն տարիք ունի իրեն բնորոշ դժվար և դրական դրսևորումները։ 2 տարեկանը դեռ չբոլորած երեխաների ծնողները հիմնականում ծանոթ են քնի օրակարգի խանգարումներին, խոսքի, գիշերանոթի, ծրվածության, վարքային մի շարք դրսևորումների, շուտ բռնկվել, կծել, խփել, ինքնուրույնության մղման հետ կապված խնդիրներին։ Շատ դեպքերում ծնողները սկսում են անհանգստանալ և այդ քաոսային իրավիճակում խառնաշփոթության մատնվել։ Նման երևույթից խուսափելու համար ծնողները պետք է լինեն կոմպետենտ, իրազեկ։ Ծնողը պետք է իրազեկված լինի։ Ցանկացած տարիք ունի իրեն հատուկ զարգացման պահանջներ ու դրսևորումներ։ Դրանք պետք է անպայմանորեն յուրացվեն ծնողի կողմից մինչև երեխայի լույս աշխարհ գալը։ Նման տեղեկացվածությունը կտա այնպիսի հարցերի պատասխաններ, ինչպիսիք են, ինչպես հասկանալ և ընդունել երեխային, երեխայի զարգացման և վարքային որ դրսևորումների առկայության դեպքում կարիք կա անհանգստանալու, ինչպես լինել վստահ և հավասարակշռված ծնող, ինչ սպասել սեփական երեխայից։ Այս տարիքի փոքրիկներից ամենամեծ ակնկալիքը շարժողական համակարգի դրսևորումն է, քայլքը։ Երեխան սկսում է ինքնուրույն քայլել, լիարժեք ազատություն ձեռք բերելով և 2 ձեռքերն ազատելով առարկաներից, երեխան սկսում է փորձարկումներ կատարել։ Զարգանում է նրա շարժողական հավասարակշռությունը։ Քայլքը ամենակարևոր ձեռքբերումն է, քանի որ դրա շնորհիվ է զարգանում երեխայի ճանաչողական գործընթացը։ Խրախուսվում է ուշադրություն դարձնել, արդյոք արդեն 2 տարեկան երեխան կարող է կատարել հետևյալ գործողությունները՝ գլորել կամ գցել գնդակը, սողալ որոշակի իրի վրայով, ինքնուրույն կատարել շարժողական գործողություններ, բարձրանալ 1-ից 1.5 մետր բարձրության աստիճան, քայլել ոչ հարթ ճանապարով, շրջանցել խոչընդոտները, խաղալ հրահանգ պարունակող խաղեր, թռչկոտել, վազել, ետո առաջ անել և այլն։ Պետք է հիշել, որ խաղը երեխայի համար ոչ թե հաճույք է, այլ մի մեծ աշխատանք, որպեսզի խաղալիքը դառնա երեխայի ամենասիրելին, այն պետք է իր գործառույթով համապատասխանի երեխայի տարիքային պահանջներին։ 2 տարեկան երեխայի խաղալիքները։ Խաղալիքներ, որոնք նպաստում են խոշոր մոտորիկայի և ընդհանուր շարժողական ակտիվության զարգացմանը,
օրինակ տարբեր մեծության գնդակներ, անվասայլակներ, սահնակներ եւ այլն։ Երկրորդ՝ մանր մոտորիկայի, նուրբ շարժումների եւ ճշգրիտ շարժումները զարգացնող խաղալիքներ, օրինակ ավազի համար նախատեսված կաղապարներ եւ խորանարդիկներ։ Հաջորդը՝ երաժշտական խաղալիքներ, ակորդեոն, քսիլոֆոն, թմբուկ եւ այլն։ Հաջորդը՝ ստեղծագործական միտքը զարգացնող խաղալիքներ, օրինակ պլաստիլին, գունավոր կավիճներ, մատիտներ եւ այլն։ Եվ հինգերորդ՝ շրջակա միջավայրին ծանոթացնող խաղալիքներ, որոնց թվին են պատկանում խոհանոցի, կահույքի, այգու, տիկնիկային պարագաները, տարբեր տիկնիկներ, կենթանիներ եւ այլն։ Ինչ պետք է կարողանա անել մինչեւ 2 տարեկան երեխան։ Այս տարիքի երեխան պետք է ունակ լինի հավաքել, համադրել եւ խմբավորել տարբեր իրեր, օրինակ սեփական խաղալիքները, իրի դետալների աստիճանական ավելացում, համեմատել ըստ գույնի, չափսի եւ ձևի։ Երեխան արդեն հասկանում է մեծ եւ փոքր բառերի չափողական իմաստը։ Կարող է կառուցել 2 կամ 3 դետալներից կազմված բուրգ կամ այլ երկրաչափական մարմին։ Հաջորդը՝ հատկանիշների ընդհարացում։ Ինքնուրույն ընտրում է ըստ գույնի կամ ձևի։ Հաջորդը՝ ջրից, դույլից, բաժակից, լողավազանից ցանցով վերցնում է հավանած խաղալիքը։ Ավազի վրա սարքում է պարզ մարմիններ։ Ծանոթ է բարդ կառույցների բաղադրիչ մասերի հետ, օրինակ որ տունը բաղկացած է տանիքից, պատերից, պատուհաններից եւ այլն։ 7-րդ՝ դերային խաղեր, օրինակ տիկնիկի կերակրում, խնամք, զբոսանք։ Շարունակելի։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Առողջություն ձեզ եւ ձեր բալիկին։